դա որևոր սպորտ է, որևոր օլիմպիական սպորտաձև է, դա սպորտային կարատենա։ Դες 1195 թվականից դու այս մարտաձևով, կարատեով եզ զբաղվում եւ կարելի համարել այսօր դու հնաբնակներից մեկն ես այս մարտարվեստում կարատեում, բայց կարծես թե մորանալով այս անցած ճանապարհը, այս տարիները հիմա ուզում ես գնալ օլիմպիական մեդալի հետեւից այս մեդալներից բացի կարծես թե օլիմպիական մեդալ ավելի է քեզ ոգևորել ասել եմ որ ունի աշխարհի եւ եվրոպեան առաջնության մեդալներ ոչ բոլորի իարկե դե ես չեմ հիշում այնտեն 95 թվականից ինչ որ մի սպորտսմենի որ մի չեմա պրոֆեսիոնալ էլի պարամա եւ մասնակցումը պրոֆեսիոնալ մրցաշարերին դե եթե արդեն մնացել է ոնց որ քիչ մի երկու տարի չե Ինչու՞ չէ, եթե կարելի կարտնաջան աշխատել եւ անհնարինը հնարավոր դարձնել։ Այսինքն օլիմպիական։ Բայց ի՞նչ դուք, որ այդքանը անհնարինն է։ Օլիմպիական ոսկին հենց կարատեի հայրենիքում պիտի նվաճվի, ի՞նչ էս կարծում տես որ այս բանն է առաջ աստված առաջ աստված տես նայում եմ մեդալները եվրոպայի աշխարհի առաջնության այս մեդալները որոնց որոնցից յուրաքանչյուրը ունի պատմություն այստեղ կա 2013 թվականի Ստամբուլում նվաճած բրոնզե մեդալ բայց հերոստատիտողներն ասեն որ այսօրվա մեր զրույցի հիմնական թեման ահա այս մեդալն է ահա այս պարգևը որ բոլորովին վերջերս Թուրքիայում կամո ունանյանը WCF արգածով դարձավ աշխարհի չեմպիոն։ Ես ենքան շատ եմ այս WBA միշտ բրոնզկամատի եթե բրոնզկամատի աշխարհն է, շանա կտարնե շանա օկտագոնը զել ենք այս հապավումը հիմա այլ համաշխարհային սպորտային կարատեespèce համարվում, հա։ Դժվար է այս մեդալը նվաճել Թուրքիայում։ Ենթադրելով, նախ ասեմ, այս մեդալի տենց կարծվածությունը, ես երկար ժամանակ չէի պատրաստել, որտեվ Ամերիկա է բնակվում, տենց մի քիչ նաև Դান্স խնդրումներ եղան այնտեղ, հետո երբ որ վերադարձա սկզբից Ղազախստան, արդեն մոտավորապես դարձել է 90 կգ, այդ միշտ իմ քաշը եղել է 75-ից 77, եւ շատ դժվար էր նախ այդ ընթացքում այդ քաշը գցելը, հա։ Հետո օգոստոսին եկել եմ Հայաստան, մարզվել եմ, էլի իմ Մարսջի Տիգրան Մուրադյանի հետ։ Դրանից հետո մասնակցել եմ Չեխիայում Եվրոպայի Գրան-պրիի որը որը -որ պլզենում էր անհաջող, այս սեպտեմբերի 29-ն ա եղել, դրանից հետո պարապելեն Ֆրանսիա, մոնտերպես 10-ը, հետո Ռուսաստան, հետո հետեմ գնացել Լոշա, որտեղ որ միջազգային WKF-ի այս մեդալն է, գրան պրիներ, այնտեղ հաղթող եմ ճանաչվել, հետո վերադարձել եմ հայրենիք, ելի մարզվել եմ ու Մարտին գնացել եմ Սլովակիա մրցումների, ելի ճիշտ ասած համ չստացվեց համ կոնկրետ մի դատավորի, որը որ իմ այդ ոչ լավ հարաբերությունների մեջ էր պատճառով։ Հետո դրանից հետո գնացել եմ միամիս հետո Գերմանիա WKF-ի միջազգային մրցաշարի, Արավազակապ։ Եվ այնտեղ ստացա Կովոսկրի ջարտված, ջարտվել էր Ոսկորես եւ ու ավելի շատ ճակել էր ու մտածեցի վերջ։ Դե ճիշտնասած առաջի 2-3 ժամը հնարավոր չէր ինչ որបាន մտածել, որովհետեւ այնս ցավեր, որ ընդհանրապես նորմալ չէի, կարամ մինից չարժվեի։ Բայց այտո վերադառնալիս, չգիտեմ էլ ես միա դենց բնավորություն ունեմ, որ չանցնամ այլ բաց դրանից չանձնվելու նաև ռիսկավատ անելու, հա, sense ասեմ, որ ուղղակի ոնց որ դե կործնելու բան իհարկե կար կարող էր լուրջ ինչ որ նույն է վնասվածքը մի հատ ուժեղ արված ստանա եւ շատ լուրջ հետեւանքներ ունենալ բայց որոշեցի որ պետքա գնամ չնայած որ բոլորը թե առազադները ասեմ արժի՞ս թե մենեջերըստե անկերներես սուղակի ասում են պեչի բայց դենհենց օրերը եր 20-ից 22-ը ապրիլի 20-ից 22 22-ն էր եւ հենց իմ քաշային կարքը ապրիլի 22-ն էր որ հնարավոր չէր չգնալ ու որցել։ Լուրջ ունասված էր անգամ պատարապունքների ժամանակ, այն ճանաբեռնվածությունը, որ պետքა ինքը վերցնի, չի կարող վերցնել։ Ու պայմանավորվել էինք, ճիշտն ասած, որ ինքը չի մասնակցելու Թուրքիայի մրցմանը իմ հորդորով։ Բայց մարզման ժամանակ այն, հա, կարակ աշկերիի մեջ, որը ասես է, որ ինքը ուզում է մասնակցի, ոնց որ այն ռուսերն ասած նասվոյ ստրախերիստ, ասի լավ, գնաս հաստորեն դու առաջին երթին ուզեցիր նախ ինքդ քեզ ապացուցել, հետո ուրիշներին ինչ-որ բան ապացուցել։ Ճիշտն ասած, ինքսինz արդեն շատ բաներ եմ ապացուցել, բայց ես այնս մարտ եմ, այնս մարզիկ եմ, որ երբեք կանգ չեմ առնում, հա, որտեվ չկա էլի այնս բան, որ կարողա, չգիտեմ, մի անգամ նույնիսկ աշխարհի չեմպիոն դառնաս, եթե ասես հերիք է, ուրեմն էլ մի անգամ չես դառնա։ Դե համա բոլ ամեն անգամ ոնց որ ինչ-որ մրցաշարերին, ինչ-որ լուրջ մրցաշարներ հավթելով ոնց որ նորանոր ախորժակներ բաց, նոր է բացում էլի sɛս ասեմ ու երբ որ առաջինը մեկօթյա դեզրափակչում ռումինացիեր հախտեցի եւ մեկ քառթում արդեն ադրբեջանցին հախտեցի ոնց որ էլ թե կողոս կճարթվի թե կարողան դից չգիտեմ ամեն ինչ մերեն էլ արդեն մոռացել եմ դրա մասին հա կամոն անմարտկային կամ քիտեր մարտը անմարտկային Ես ինքս լինելով կամքի գրող կարող եմ հավաստել, որ կամոյի կամքի ուժը ոչ մեկ չունի։ Էն վնասվածքները, մարկային են փորձությունները։ Ոն ամենը ինչ որ նա ապրումա, գրումա, զգումա, նրանից այդ կամքը չի կոտրվում երբեք։ Շարունակումա էլի առաջ գնալ ու պայքարի մեծան ընդ հատ պայքարի մեծա ինքը իր թե իր ինքի իր հետ թե սպորտում շատ մեծ կամք ունի ու այդ կամքի արցունքնա որ հասելա այսօր մեծ մարցունքների հախտում ես ապրիլի 22-ին այսինքն այդ եզրափակիչ մենամարտը քես ավելի պարտաուրեցնով դարձրեց նահանջ չկա կամ պիտի տատամի վրա հախտես կամ պիտի են էլ է պետք է խոսք կամ պիտի մհանամ տատամի վրա կամ պիտի հաղթեմ այն հա ի՞նչ այնտեղ այդ վիճակներ որովհետեւ նախ ասեմ Կիսայեզրափակիչը իրանցի մարզիկի է հաղթել եւ Եզրափակիչը բուլղարացու բայց երբ որ վերջի արդեն ադրբեջանցյոյթ վերջի 10 վարկյաններ ու հաշիվը 1-1 է ու ամենձև մրցավարները կողմնապահություն ունեն անոն որտեւ մրցավարը գլխավորը ամերիկացի է նորմալ է ֆրանսիացի է նորմալ բայց նստած էր թուրք նստած էր Ղազախստանից Եվ նստած էր Ուզբեկստանից դատաորներ, ովքեր որ ամենձև ուզում էին բանեն, բայց այդ ոնց որ ես ասեմ այդ մարտի վերջի 10 վայրկյանը ոնց որ մի 10 տարի լիներ, որովհետեւ այն որ հասկանում են, որ բարտվելու իրավունք չունեմ։ Թուրքիա առաջնություն հաղթելը շատ բարձր է։ Բոլորս հասկանում ենք հայ մարզիկի համար ցանկացած մարզաձևում այդ ճնշող աուռան, որ մեր պատմությունը բայց իր կատարած գործողությունները իր ոգամային դրսևորումը եւ հատկապես ադրբեջանցի մարզիկի հետ աշխատանքի ժամանակ ինքը ցույց տվեց ինչ կարելի անել հայը ինչ կարող անի նայ վ Թուրքիա եւ իրօք այդ 챔պիոնությունը շատ մեծ արժեք ունի բացի այն որ ինքը որպես մարզիկ դարձավ չեմպիոն։ Նաև այդ հոկեբանական հաղթանակը հենց Թուրքիայում ու հաղթելով ադրբեջանցին շատ մեծ կարևորություն է մեծ տալի դրան։ Շատ մեծ լարվածություն կար, այսինքն լարված սպասում էր ոնց կլինի, ինչ կլինի։ Առավելևս երբ որ ադրբեջանց ուետ էր մենամարտը, չենաշքեի կասկածում իր դրամադրվածության վրա, բայց դե սպորտում բոլորիս գիտենք որ սպորտում ամենից հնարավորա ու այսինքն լավ պատրաստվածությունը այդքան էլ կապ չունի, այսինքն պիտի դուխով կպնես, ցենս ասած, շատ լարվածեի ու չգիտեմ, կամոն այնց իմ կարծիքով են ղարքի սպորտսմենա, որ անկախ սպորտային կարողություններից նաև շատ հայտնասերա ու ցենց այդ այդ երևի իրան ավելի ստիպեց երևի որ միանգամից տրամադրվի ու հախտի ցենց շատ լարված իրավիճակ էր մի խոսքով բայց որ հախտեց ըը ինչ երկակի ուրախացանք պատվանդանին կանաց 챔պիոն է Թուրքիայում ինչ չի զգում այդ բանը Չնարաևոր չի բարերով դիտի նկարագրել, բայց ինչու գիտեմ, ունեմ մի հատ բան, որ իմ հայրենիքի համար, իմ ազգի համար այդ ոնց որ յերենից հետո մի հատ ես իրանց յերը նարացի։ Այսով որ թուրք չկա, բայց կտարբերություն չկա ադրբեջանցի կա։ Իրեւորը դու ստիպեցիր, որ նրանք ոդքի կանգնեն։ Այո։ Այ այստեղ բազմաթիվ մեդալներ են դրված։ Որիշ ո՞ր մեդալ ունի պատմություն, որ քեզ համար եւս սպասելի է եւ բավականին այդպես հաղթական ոգևորություն առաջացրեց։ Ես ասեմ, ուրակի Սա 97-րվի միջկրսում կայացած աշխարհի գավաթի աշխարհի այո առաջի մեդալն է, որը որ այն վաղတələ շատ փոքր հա երախո՜ն հույս տվեց, որ այս կյանքում ոչ մի աննանային բան չկա որովհետև մասնակցել եմ մոտ երբ 80-ից ավելի երկներ, հա, զալում նույնիսկ տրիբունայում նստելու տեղ չկար եւ մոտ երբ 100-ից ավել մարդիկ այն մասնակցում, այդ ժամանակ 10 տարեկան է եւ երկրորդ թե դրավեցի, որը որ ինձ ասենց միջեւմա ճանապարհ բացեց նորանոր հաջողություններին հասնելու համար։ Այս 20 տարիների ընթացքում կարո՞ղ են իշտ տվես քեզ այն փիլիսոփայություն է ամենավայս փիլիսոփայություն է ոքեбаնություն է ինձ թվում է փինը փիլիսոփայությունը իհարկե կարատեն ինձ թվում է ամենաառաջին սպորտաձևն է ըստիս որովհետև կարատեն ոչ թե միայն ուժ է այլ նաև ղելքի ուժ sense ասեմ էլի որովհետև բացի դրանից որ զալում երեք են երեքն պարապում է ֆիզիկապես նաև նա հոկեվոր սնունդ է ստանում որտեվ մարզիչը ժամերով իր այդ խոսում է իրենց բացատրում է թեորես դե ուժը չի կարելի դրսում կիրառել եւ այն եւ այլն։ այլ Ա իմ համը սենց ասեմ, ես հիմա վերադարձել եմ, ունեմ բազմաթիվ վնասվածներ, որոնք որ ինձ գասնել են տալիս, հա մեքենա քշելու ծոտս կսեմ, ծածամ երկար չեմ կարող քշեմ, բայց կոնկրետ օնակ երեկ նստեմ մտածում, որ առանց այդ սպորտի ես կյանք չունեմ։ Մտնում եմ ես կպարապեմ միջով այն վախտ, որ արդեն հնարավոր չէ լինի ուղղակի 2 յوروպե գոնե մարզվել։ Նախ առողջ հերթին ինքը շատ լավ մարտա։ Շատ լավ սպորտսմենն է։ Անկերասեր։ Անկերներին երբեք չի զղաց է իր փորձը փոխանցի ընկերներին։ Եղել է ես հավակականի հետ եղել եմ դուրսը։ Մարզումներն էլ մնացել է իր վրա, ասենք ինքը տավաններին սովորացրել է այնինչ որ ինքը իր ամեջ հասել է Իրանով։ Մրցումների փորձով իր մարզումներին ԵՒ, ու երբ որ ես վերադառնում եմ ու տեսնում եմ տղաների աշխատունակությունը, որ չի ընկել, հələ ինչ որ միտեղել բարսացելա, որովհետև մի բանա երբ որ մարզիչը դալիճումա, ու մի բանա երբ որ մարզիչը դալիճում չի, բայց մեծ ընկերնա դալիճում, այ այդ ազարտը ավելի շատ է լինում։ Թե ասենք իրանք ավելի tarixային մտերմություննա, թե շատ մենք կարողանում ենք էտանի։ Ես հուսով եմ, որ Այս այդ նշած բազմակի վնասվածները չի խանգարի Իրան եւ շատ շուտ կապակինվի եւ կշաօրնակի։ Կամուտես ինձ միշտ հետաքրքրել է մտնում ես դալիչ դատարդ դալիչ կամ այն կար պատին փակցված որի դու չես ճանաչում կամ չես էլ տեսել։ Լսել ես որ դա սենսեյն է կամ ասենք ոչի հիմնադիրն է ու դու խոնարվում ես այդ մարդու արչև։ Դա հենց կարատեի մեջ փիլիսոփայությունն է հարգանք դեպի ուսուցիչը, հարգանք դեպի մեծը։ Այ այդ հարգանքի միջոցով ի՞նչ է փորձում ներկայացնել մարզիկը ընդհանապես։ Այդ դաստիրակությունը ի՞նչ է նշանակում։ Նախ ասեմ, ես եւ շատ շատերը ո՞նց են, ես կոնկրետ ինքս ասեմ, որ ես, եթե մտնում եմ դալի, շնա դալիջի իմ համար հետ իմ տուննա։ Իմ մարզիչը իմ համար իմ ավակ ընկերնա, իմ ծնողնա իմ անկերնա դալիճում լերիվ ուրիշ մտնոլորթա եւ դալիճ մտնելուց դու պետք հասքնաս, է հասկանաս որ այդ դալիճում ամեն ինչ հնարավոր անհանանին պետք անես որբիսի հետո մրցաշարը դալիճում պետք է դժվար լինի որ մրցաշարըում հեշտ լինի սենց է եթե գա այն բարը որ սպորտսմենը սկսում է հա սենց ասեմ գլուխ պահել միջև երջանել իմոտ անկեղծ ասած եղել անձ պայել իմ առողջական վիճակից ելնելով որ ուղղակի չեմ դիմացը ֆիզիկապես չեմ կարողացի դիման որ հոգեպես միշտ եմ պատրաստն եմ ես կարող ե երկար ժամանակ չպարապեմ դալիճի մոտով անցնեմ իմ դալիճը իմ դալիճ ինձ քաշի կարոտեմ կարոտեմ այդ պարապմունքները քրտենքի հոտին ես կարոտ այո սենց ասեմ հոգնելուց ես հաճุก եմ ստանում Եվ եղել է բայր, որ իրոք ֆիզիկապես շատ վատ վիճակում եմ գտնվել, առողջապես նաև, եւ ուզեցել է ոնց որ ասես դուրս գամ գնամ, բայց թե իմ մարսջի օկնութիամ, թե իմ ընկերների, թե նաև կամքի ուժ ունենալով հասկացել եմ ոչ, եսի ոնց որ ժամանակավոր է, եւ կանցնի եւ ամեն ինչ նորմալ կլինեմ։ Իսկ էս դաժվացները ինչ խորտանիշ ունեն։ Այդի ցանկի տարբեր փուլերի հետ կապված ամենեկը ունի իր Իմաստը, ընդհանրապես արևելյան մարտարվեստով կարատեով զբաղվող բարձրակարգ մարզիկները հետո փորձում են անպայման ֆիլմեր նկարահանել։ Դա եւ Բրուսլինից կարող ենք վերցնել, եւ Վանդամից կարող ենք վերցնել, Չակ նորիսից կարող ենք բոլորը դարձել են։ Հիմա Հայաստանում էլ այդ տենդենցը կա, ովքեր լավ այդպես արևելյան մարտարվեստի մեջ են, Գորին Վարդանյան հիշենք, հիմա էլ դու ես ֆիլմ նկարում ու անպայման ինչ ես ուզում ապացուցել այդ ֆիլմով նախ այդ այդ մարտարվեստներ կամ ասենք նախ ես ասեմ որ երբեք ինչ որ հայաստանի հա այդտենց ով որ ինչ արել է երբեք իրաց չեմ ուզի նմանվեմ որովհետեւ իմ ոճը իմ արվեստը լրիվ ուրիշ է եւ ես մի բան անելուց միշտ մաքսիմում եմ բանանում դա ապացուցեց իմ առաջի ֆիլմը ել չկան որ որ ներկայացավ եւ ցուցադրվեց։ Բայց ելք միշտ կա։ Ահա ելք իհարկե միշտ կա։ Ուղղակի դա ֆիլմում էր, որը այնց դեպքերը պատահում։ որը որ մասնակցեց ու ներկայացավ կանի միջազգային կինոփառատոնին, որը որ Հայաստանի ազգային կինտ, կինոկենտրոնի համար եւ ընդհանրապես մշակույթի համար դա մեծ հաջողություն էր, որով չափ երկար ժամանակ Հայաստանը ֆիլմ չի ներ ներկայացրել, բացի դրանից ցուցադրվեց 7 երկրներում, ռուսերեն, ռուսաստան ռուսական կինոթատրոններում։ Եվ ես թե առաջին ֆիլմում առավելևս թե երկրորդ ֆիլմում ես երբեք ցույց չեմ տալու թե մի ոթով 10 հոկու մարտ եմ ծեծում, որովհետև նման բան չկա, դա արդեն ոնց որ ցիծաղալի է։ Ես թե առաջի ֆիլմը ընդդեմ ուղակի սպորտսմեն էր, բայց ոչ միտեղ, ասենց ասեմ, բոլորով ֆիլմը նայում են, ասում են դու չեմպիոն լինելով, ահա աշխարի քո ֆիլմի մեջ ամենտեսանոմ ոնց որ քեզ ծեծում։ Ո՞նք է քյանքի մասին ֆիլմը, թե ռոմանտիկ դրամ է, քրեական դրամա է, ես երբեք ինձ ռեկլամ անելու համար ֆիլմ չեմ ани, որովհետև դա անլուրջ է համարում։ Իսկ ես երկրորդ ֆիլմը ընդհանրապես սպորտի կամ մարտարվեստի հետ ոչ մի կապ չունի։ Այս երկրորդ ֆիլմը հայնասիրական ֆիլմ է, որը որ մեր սերունդների մեջ, հա, թե երիտասարդ սերունդների թե արդեն մեծ մարդկանց մեջ սենց ասեմ, ա, մի բառով դուխ կտա, որովհետեւ մենք հartifactId ենք, մենք հartifactId ենք պատերազմ, մենք հartifactId ազգ ենք եւ ինչու մեկ աշխանի մի ֆիլմ, որը որ կցույց -որ կտա մեր առավելությունը, մեր հոգու առստությունը, ասենց ասեմ, մեր դուխը եւ չեմ ուզում ճակերները բացեմ, բայց կոնկրետ ցույց տալու այդ ամեն ինչը մեր ծշնամի ազգի նկադմամբ, որտեվ իրանք մատերազմը պատրվելիսանում են ֆիլմեր, որտեղ որ մտամ թե հաղթելը, ինքն էլ պետք է անենք ֆիլմը, որտեղ մենք իրավունք ունենք, որտեղ մենք հաղթել ենք։ Մենք միշտ դուխով առաջ են գնալը։ Միշտ, միշտ։ Գարչունի թե իրանք իրancs քանակի չքնա, մենք միշտ դուխով ենք, մեր ազգը ես ծումա տարբերվում է դրանով։ Եվ զրույցը ավարտելուց առաջ, ըստ პარզապես ուզում եմ հասկանալ, այս որպես ես նշեցի կարատեյուն, որպես հնաբնակ, երկար ճանապարհ անցած մարդ բազմաթիվ մեդալներ ու պարգևներ ստացած մարզիկ, ով դեր շարնակում է չի բավարարվել ձեր գերբերածով արխիվում Տոկիոյն, արխիվ օլիմպիական խաղերն են։ Այդ օլիմպիական խաղերը վարկանիշային ինչ-որ մրցում է։ Այո, վարկանիշային նախassem առաջի ուրեմն այսպես խոշոր մրցումը դա լինելու է WIKF-ի Եվրոպայի առաջնությունն, որը որ Բրագայում է լինելու Պորտուգալիայում ամառը հուլիսի 27-ից 29-ը, այդ է մասնակցելու, դրանից հետո արդեն 2019 թվականից արդեն թե աշխարհի առաջնայինը, թե Եվրոպայի առաջնային հաղթողը, այտենց ու տարբեր վարկանիշային մրցաշարերի կանգ, որոնք որ ռեյտինգավոր են եւ թույլտ կտան մասնակցել։ Եվ վերջին հարցը, կարո՞տ են ավելի շատ տուած թե տարավ քեզանից։ Տուած իհարկե։ Իսկ ինչ է տվել։ Ես ես իմ առողջությունը, որ այսքան որ իրոք շատ-շատ խնդիրներ ունեմ, բայց ինձ տվել է կանք կոնկրետ ինստավելեկյան, որովհետև սենց ասեմ, ես հիմա սենց ասեմ 15-20 օր եկ, է եկելեմ Թուրքիայից, չեմ մարզվում։ Հոնց որ տեղից չեմ գտնում, ուզում եմ գնա մարզվեմ, որովհետև եթե ես չունենամ մի հատ ինչ-որ նպատակ, հա, օրինակ 2-ամիս հետո կամ 3-ամիս հետո ինչ-որ մրցաշար է, կոնկրետ այս դեպքում 2-ամիս տո Եվրոպայի առաջնությունն է WKF-ի։ Սենց ասեմ, ինքը դալիս է այnc նորանոր ինչ-որ սկզբունքներ մտքեր ու որ ես պատրաստվում որ ես դրանով ապրեմ եւ դնամ հաջողություն ունենան բարձրացնեմ իր երանգույնը մենք այսօր այս, այս հաղորդման ընթացքում լսեցինք, եվ, մենեջրեն, լսեցինք, մարջին, լսեցինք ընգերոչը, միասին, եւ կո մենեջերին լսեցինք կո մարչինգ լսեցինք կո անգերոջը ով քեզ այդ միասին Թուրքիայում եւ կարծես թե պայքարին տատամիի մեջ վրա չի եղել բայց դերսուն քո այդ տանջվել, չաչարվել, ճա քո այդ ուրախացել է ես ուզում եմ ըստա լինել որ այդ հաղթական դրամատրությունը նայում է հերոստատի տողերի մոտ կլենի որտեվ այն մարզիկին ով որ ճանապարհի անցնում ով որ հաղթանակում է ու նպատակը դեպի օլիմպիական խաղերն են բոլորի սանունից կամ ունանյանին մաղթեն հաջողություն ցամքի մեծ ուժ առողջություն եւ ինչպես ասում են դուխով դեպի օլիմպիական խաղեր դեպի տոկիո այսքանը մեդալի պատմությունը հայկական երկրորդի եթերում կհանդիպենք